Ֆոտո Արցախ նախագծի հեղինակը Արցախի գրողների միության անդամ եւ զինվորական կոչումով գնդապետ Սուրեն Սարումյանն է։ Նա նախանկեղծանում է, թե ինչպես տարիներ առաջ մի ֆոտոխցիկ նվեր ստացավ, սկսեց ինքնակրթվել եւ դարձավ ֆոտոնկարիչ։ Ֆոտո Արցախ նախագծի պատմությունը եւս հետաքրքիր է։ Ֆոտո Արցախ նախագծը ինչ որ չափով ծնվել է ինքնաբերաբար, ասենքան լուսանկարները եղել են, հետո է նախագծը ստացել անուն։ Այդ անունը հայտնվել է 44-օրյա պատերազմի ընթացքում, ընկերներից մեկն է հուշել։ Լուսանկարներում Արցախն է իր անաղար թմայքով, հակամարտություն պատերազմ չկա։ Մղում է, այսպես ասած, գեղագիտական տեսանկյունից ներկայացնելու փորձը, որովհետև Արցախ բառը սովորաբար մարդկանց մոտ ասոցացվում է ինչ-որ հակամարտություն, չլուծված հակամարտություն, պատերազմ այդ երևույթների հետ, բայց մենք նույն ժամանակ պետք է նաև միշտ հիշել, որ Արցախը մեր երկրի ամենագեղատեսիլ, ամենաչքնաղ ու լավ մարդկանցով բնակեցված վայրերից մեկն է։ Ֆոտոների ճնշող մեծամասնությունը պատերազմից առաջ է ստեղծվել, միայն մի քանիսը հետո։ Պատերազմի ընթացքում գնդապետը չի նկարել։ Լուսանկարները բոլորը համապատրաստից են ծնվել, հատ-հատ հիշում է, երբ որտեղ է նկարել։ Այս մեկը ծնվել է Իվանյան ավանի մոտակայքում գտնվող մի հանգստյան գոտում։ Այս մեկն էլ Հադրութում էր, պատկերը գերող էր, անմիջապես նկարեց մեքենայի ապակուց։ Սա Հադրութի եկեղեցու դռներն են։ Կնոջը ճանաչում եք։ Գյումրիում ցուցադրությունը մինչև փետրվարի 28-ն է, մարտին ցուցադրություն կկազմակերպեն Ստեփանակերտում, հետո Արտեշկրում։ Դիվոր մեր Արցախը շատ էսպես ներկայանալի լինի, ոչինչ որ արվեստի եւ մշակույթի միջոցով առայժմ, դա էլ լավ լեզու է ընդհանրապես միջազգային հարթակներում խոսելու, եւ սա երևի բացառիկ ցուցադրություն կլինի, եւ բացառիկ այնքանով, որ ցավոք այս նկարների մեծ մասը արդեն այդ պատկերները մեր վերահսկողության տակ չեն, եւ դա կլինի մեր ասելիքը Արցախի այս օրը հասական թեման եւս մեկ անգամ արվեստի միջոցով այսպես արծացելու։ Գյումրեցի նկարիչ Վահան Թոփչյանը տպավորված է Սարումյանի Արցախով, այն մեկ բառով է բնութագրում դրախտային։ Ցուցահանդեսը նորից ստիպում է, որ մենք վերակտնենք մեր Արցախը։ Լուսանկարիչ Զավեն Խաչիկյանն ասում է, դժվարությամբ է համաձայնել մասնակցել։ Պատերազմից հետո սա առաջին ցուցադրությունն է, որ ներկա է։ Ուղերձը Սարումյանի այսպես է մեկնաբանում. Զինվորի, պոետի, հայտղամարդու քայլա, որ Արցախի ձայնա, որ ասում է, եկեք ապրենք, եկեք քայլենք, գնանք առաջ, եկեք նորից արարենք։ Սուրեն Սարումյանը հատուկ շնորհակալագրով պարգևատրվեց Գյումրու քաղաքապետի կողմից, փոխքաղաքապետի անունից նրան, որպես հիշատակ, գիրք հանձնեցին Գյումրի քաղաքի մասին։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։